Օրեր առաջ թողարկվեց դերասանուհի Ռոմելա Սարգսյանի մասնակցությամբ նոր հարցազրույց, որի ընթացքում Ռոմելան անկեղծացել էր ու իր կյանքի մանրամասներից նոր տեղեկություններ հայտնել։ Ռոմելան նախ հաստատել էր իր և Գևորգ Գրիգորյանի բաժանության մասին լուրերը, ինչից հետո նշել էր, որ պատրաստ է կրկին Գևորգի հետ նույն նկարահանման տաղավարում լինել։ «Ինձ թվում է, պետք չէ առհասարակ հարաբերությունները խառնել աշխատանքային պրոցեսի հետ, և ես իմ անունից կարող եմ ասել, որ նմանատիպ բան կարող է լինել։ Ամեն դեպքում, իմ կողմից որևէ խնդիր չի առաջանա, ես պատկերացնում եմ նման իրավիճակ», անկեղծացել էր դերասանուհին։ Այս բաժանումը չի խանգարում դերասանուհուն կրկին ակտիվ լինել սոցիալական հարթակներում։ Ինստագրամյան հարթակում Ռոմելայի մասնակցությամբ տեղադրվել է նոր հոլովակ, որտեղ երևում է, թե վերջին շրջանում որքան է գեղեցկացել ու փոփոխություններ կատարել դերասանուհին։ Հոլովակները ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Նշենք, որ տևական ժամանակ հեռուստադիտողի և համացանցի ուշադրության կենտրոնում դերասանուհի Ռոմելա Սարգսյանի նախ ամուսնալուծության, ապա նաև Գևորգ Գրիգորյանի հետ ունեցած հարաբերություններն են։ Շատ դեպքերում հեռուստադիտողը նույնացնում է դերասանների սերիալային խաղն իրական կյանքի հետ, սակայն սա այն դեպքն էր, երբ նույնացումը արդարացված էր։ Star News-ը բազմիցս հրապարակումներ է արել, ցույց տալով, որ զույգն իրականում միասին է։ Օրինակ, Ռոմելան և Գևորգը հրապարակումներ էին անում, որոնցից պարզ էր դառնում, որ նրանք ասես միասին են և նույն տեղում են հանգստանում։ Հատկանշականն այն էր, որ նրանք գիտակցում էին, որ նմանատիպ հրապարակումներով ցույց են տալիս, որ նրանք միասին են, սակայն որպես այդպիսին չէին հայտարարում։ Վերջերս էլ մեր աչքից չէր վրիպել Ռոմելայի հրապարակած տեսանյութերից հատված, որում դերասանուհու ձեռքին իր հեռախոսն է։ Այստեղ երևում էր, որ Ռոմելա Սարգսյանի հեռախոսի էկրանին իր և Գևորգի ջերմ ու սիրահարված լուսանկարն էր, ինչը իհարկե կարող է ևս հանուն նկարահանման լիներ, չէ՞ որ արդեն մի քանի նախագիծ է, ինչ Ռոմելան և Գևորգը որպես սիրահար զույգ են ներկայանում։ Բացի այդ, Գևորգ Գրիգորյանը տարածել է Ռոմելայի հրապարակումն ու գրել. «Սիրուն»։ Նշենք, որ Star News-ը հանդես եկավ հրապարակումով, որում նշում էր, որ Ռոմելա-Աշոտ զույգը այլևս միմյանց չի հետևում ինստագրամյան հարթակում։ Նրանք մեկը մյուսին ջնջել են հետևորդների ցանկից և բացի այդ, վերջին շրջանում Ռոմելան իր հրապարակումներում առանց ամուսնական մատանիի է։ Հավելենք, որ մեկ անգամ Ռոմելան խոսել էր ամուսնու խանդի և իր համբույրի տեսարանների մասին, հետևյալը ասելով. «Շատ նորմալ է վերաբերվում, հիմնականում խնդիրների չենք բախվում նման հարցերի շուրջ։ Ես իրականում չեմ թաքցնում, թե ով է ամուսինս, ուղղակի ես պատասխանատվություն չեմ ուզում վերցնել ինձ վրա հեռուստադիտողի առաջ։ Ծանոթացել ենք թատերական ինստիտուտում, երբ նոր ընդունվեցի, ինքն արդեն երկրորդ կուրսի ուսանող էր։ Սիրահարվեցինք, որոշ ժամանակ ընկերություն արեցինք և հետո որոշեցինք, որ պետք է ամուսնանանք։ Իհարկե, համատեղ կյանքի ընթացքում լինում են կռիվներ, երբեմն չենք հասկանում իրար, երբեմն ես եմ սխալվում, երբեմն ինքը, բայց ամեն ինչ հարթվում է, երբ որ կա սեր, մնացածը անկարևոր է»։ Իր հարցազրույցի ժամանակ նշել էր Ռոմելան։ Դե իսկ վերջում չմոռանանք հիշեցնել մեր հայտնիներին, որ մենք երբեք չենք սխալվում և շարունակում ենք զգոն լինել ու մեր ընթերցողներին ներկայացնել այն լուրերը, որոնք նրանք դեռ փափագում են խնամքով թաքցնել։ Առաջարկում ենք դիտել Ռոմելայի և Գևորգի վերջին հոլովակը, ինչպես նաև մի քանի այլ տեսանյութ, որտեղ Ռոմելան է նկարահանման հրապարակում։ Снимай видео под этот звук со своей половинкой. Закрывайте глаза. Кто первый признался в любви? Кто больше ругается? Кто смешнее шутит? Кто больше целуется? Кто самый красивый? Кто больше кушает? У кого больше друзей? Кто более токсичный? Кто больше тратит денег? Кто истеричка? Քշի ճանապարհ ա տվել։ Կներես, ախպերս։ Դու պատկերացնում ես, որ սաղ սենց դիստանցիա պահեն։ Այս 15 ավտոն կձգվի երկու խաչմերուկ հետ։ Գնացիր մտար բագաժնիկը։ Հիմա ասենց ընկնելու ենք, այս ավտոբուսի հետևից գնանք։ Կամաց, այս մեքենայի վրա ես բարձրանում։ Անտեր երկու գիծը ազատ է, ինչի ես ընկել ես ավտոբուսի հետևից քշում։ Արդեն ազատ ես, կարաս ուղիղ գնաս։ Աստելի գազ տորմոզ, գազ տորմոզ, սիրտս խառնում արդեն նստած։ Ես ով պրավատով եմ եմ ասում։ Բա իմ է, որ գնում ես պրավի քննության։ Այդ քննությունը ոնց է ստացել, կարդալ պատմել է եղել։ Դու ես չէ՞ ասելու մեղավոր են։ Այս միկրովոլնովկա սարքած չքշողների համար, չես կարող ոտդ մի դիրքով ուղղակի պահես, որ անդադ քիչ ասենց չլինենք։ Այդպես աղոթագիրք եմ պահելու, որտեղ հասնենք։ Այդպես տեղը պետք կախել։ Спаси и сохрани։ Հավելենք նաև, որ շաբաթներ առաջ «Կյանքի ուղիներով» հաղորդման հյուրը դերասան Գևորգ Գրիգորյանն էր։ Star News-ը հետևեց զրույցին, որի ժամանակ դերասանը խոսեց նաև անձնական կյանքի մասին։ Եթե խոսքը, օրինակ, ամուսնության մասին է, ապա իմ կյանքում ամուսնություն եղել է մեկ անգամ։ Իհարկե, իմ կյանքում կանայք եղել են, ինչպես մնացած տղամարդկանց մոտ։ Մարդկանց թվում է, թե իմ կյանքում շատ կանայք են եղել, բայց ես ուղղակի խոսել եմ դրա մասին։ Ընդամենը դա է տարբերությունը։ Բաժանությունների պատճառները տարբեր են թվում, բայց պարզապես մարդիկ պատրաստ չեն իրար զիջելու և էմոցիաներին չտրվելու։ Կենցաղում ես միանշանակ բարդ չեմ, ինձ կարելի է չկերակրել, ես կարող եմ իմ շորերն ինքս լվանալ կամ արդուկել, կամ ընդհանրապես դրանք կարող են չլվացված լինել։ Նկատի ունեմ, ես շատ թեթև եմ կենցաղի մեջ, կյանքում չեմ գա տուն ու ասեմ, ինչի ուտելու բան չկա, ինչի շորերս լվացած կամ էլ արդուկած չեն։ Միակ բանն այն է, որ իմ կողքի կանայք անհանգստանում են ինձ համար։ Էն, ինչ որ ես անում եմ, իրենց աչքերում վտանգավոր է, ու նրանք ստիպված են անհանգստանալ։ Նրանք չգիտեն՝ ես տուն կգամ այդ օրը, թե ոչ։ Շատ դեպքերում աղջիկները չեն համակերպվում դրա հետ։ Իմ կյանքի ամենա-ոչ էքստրեմալ բանը մոտոն է, որ իմ տրանսպորտն է, իսկ դա շատերի համար արդեն էքստրեմալ է։ Ես հիմա ոչ մեկին չեմ փնտրում, ում որ պետք էր, գտել եմ, նշել էր Գևորգը հարցազրույցի ժամանակ։ Նույն հարցազրույցի ընթացքում Գևորգը նաև պատմեց մի պատմություն, երբ 17 տարեկան հասակում հայտնվում է վիճաբանության մեջ ու դանակահարության հետևանքով մի քանի ամիս անցկացնում քրեակատարողական հիմնարկում։ 90-ականներին, 2000-ականների սկզբին ինձ հետաքրքիր էր այդ ամեն ինչը։ Լավ տղա լինելուն ես ուրիշ տեսանկյունից էի նայում։ Ինչ-որ չափով միգուցե ձգտում էի հայտնվել քրեակատարողականում և տեսնել այնտեղ մարդիկ ոնց են ապրում, և թե ինչ է իրենից ներկայացնում այդ ամենը, որովհետև ունեի մեծ հարգանք այդ կյանքով ապրող մարդկանց հանդեպ։ Իհարկե, դիտմամբ չեմ գնացել նստել, դեպքն ուղղակի ստացվել է։ Բայց այդ դեպքը հետևանքն էր իմ այն ժամանակվա հոգեվիճակների, մտքերի և ինչ-որ ձգտումների։ Օրինաչափ էր, որ մի օր նման մի դեպք լինելու էր։ Երևի դա պետք է տեսնեի, որ հասկանայի՝ կարելի է նաև ուրիշ կյանքով ապրել։ Իր վերջին հարցազրույցի ընթացքում անկեղծացել էր Գևորգ Գրիգորյանը։ Դե իսկ Star News-ն այս հոլովակի համար առանձնացրել էր այսքանը։ Գևորգի և Ռոմելայի սիրո պատմությունը, ինչպես նաև հաստատման հոլովակը։